շատ-շատ մեծ։ Խոշորացույցը։ Գործ համար 1։ Սկսենք։ Այսպես, այսպես։ Ահա եւ հանցագործի հետքերը։ Ավելի ճիշտ, մատնահետքերը։ Հանցագործը կբռնվի։ Նա այսօր ինչու՞ չի հարձակվում մեզ վրա։ Գուցե մենք անտեսանելի ենք դարձել, բայց ես տեսնում եմ, չէ՞ քեզ։ Սիմկա, Նոլիկ, զգույշ։ Այստեղ հետքեր են։ Ո՞ւմ հետքերը։ Ի՞նչ հետքեր։ Շշ, ես հանցագործություն եմ հետաքննում։ Իսկ ի՞նչ է պատահել։ Ինչ որ մեկը առևանգել է ինքնաթիռի թևը, բայց ես մատնահետքեր եմ հայտնաբերել։ Տեսնո՞ւմ ես այս գծերը։ Տեսնում եմ։ Հետո ի՞նչ։ Ուրեմն այսպես, բոլոր մարդկանց մոտ դրանք տարբեր են, եւ մատնահետքերով կարելի է պարզել, թե ով է այն թողել։ Հզոր է։ Վաղուց հայտնի է, որ յուրաքանչյուր մարդու մատերի ծայրերի մաշկը յուրահատուկ ուրվագիծ ունի։ Սա կիրառվում է հանցագործներին բռնելու համար։ Առաջինը, ինչ ոստիկանությունն անում է հանցագործության վայրում, դա մատնահետքեր փնտրելն է։ Հետո համեմատում է դրանք կասկածյալի մատնահետքերի հետ։ Եթե դրանք ճշտորեն համընկնում են, հանցագործը հայտնաբերված է։ Այս մեթոդը կոչվում է մատնատպություն։ Բացի այդ, մատնահետքերը ներկայում կիրառում են նաև սովորական բանալիների փոխարեն։ Մատդ մոտեցնում ես հատուկ էլեկտրոնային կողպեկին, այն ճանաչում է քեզ և, խնդրեմ, անցիր։ Ի դեպ, ֆիքսիկները մատնահետքեր չեն թողնում։ Այդ պատճառով անգամ ոստիկանությունը չի կարող գտնել նրանց։ Հանցագործի հետքերով թող շունը զբաղվի։ Կծանիկ, հոտոտիր, հետքը, որոնիր, որոնիր։ Հեյ, այդ ի՞նչ ես անում։ Կծանիկը փչացել է։ Պետք է նորոգել նրան։ Դուք ի՞նչ է, դա էլ եք կարողանում անել, բայց նա փոշեկուլ չէ։ Ֆիքսիկներն ամեն ինչ կարող են։ Դե, գրեթե ամեն ինչ։ Նախ պետք է ուսումնասիրել նրան։ Այսպես, այսպես, աչքերը կարծես թե նորմալ են։ Ոչ, նա վնաս է։ Ականջները մաքուր են։ Այո։ Այսպես, լեզուն վարդագույն է։ Դիմ, դիմիջ, նրան ոտքերի վրա դիր, այսինքն թաթերի։ Ահա, կծանիկ։ Դե, սկսիր։ Ամեն ինչ պարզ է։ Անսարք է առջևի աջ թաթը։ Ոչինչ չեմ տեսնում։ Գուցե այն ներսից է փչացել։ Ոչ, հավանական է թաթի մեջ ինչ-որ մանր բան է լռվել։ Դիմ, դիմիջ, որտե՞ղ է խոշորացույցը։ Ահա։ Որևէ մանր բան տեսնելու համար պետք է ոսպնյակ։ Դա երկու կողմից ուռուցիկ հատուկ մի ապակի է։ Լույսի ճառագայթները ոսպնյակով անցնելիս բեկվում է։ Ուստի, եթե մանր առարկայի և մեր աչքի միջև ոսպնյակ տեղակայենք, ապա մեզ կթվա, թե առարկան խոշորացել է։ Շրջանակի մեջ երկու ոսպնյակ դրեք, ահա ձեզ ակնոց։ Իսկ եթե ոսպնյակին բռնակ հարմարեցնենք, ապա կստանանք խոշորացույց։ Ահա և այն։ Փուշը։ Ապակյա է։ Այսպես։ Ահա և վերջ։ Միջանցքում երեկ լամպ էր պայթել։ Հավանական է դրանից է մնացել այս կտորը։ Կծանիկ, ինչպե՞ս ես։ Երևում է սարքեցինք։ Դիդիշ, աշխատում է, կարծես նոր լինի։ Այ, մենք կիսով նորոգեցինք նրան։ Անշնորհակալ։ Նայեք, թևը գտնվեց։ Մնաց պարզել, թե ով է մահճակալի տակ թաքցրել այն։ Իսկ ի՞նչ են հուշում մատնահետքերը։ Մատնահետքերը համընկնում են։ Միայն թե ումն են դրանք։ Իսկ քո մատներին նայե՞լ ես։ Բոլոր մատնահետքերը իմն են։ Երևի ինքս եմ պատահաբար կորցրել այս թևը։ Հա, ստացվում է, որ հանցագործը դու ես։ Հանցագործությունը բացահայտված է։ Իսկ հանցագործը դու ես, Դինդիմիչ։